ինքը չենք նկարում, ինքը անջատեք, հա, այդ լայվը։ Հավաքեք, ասա։ Հա, բայց հավաքեք ստեղ։ Անջատեք։ Ես լրագրող եմ, լուսաբանում եմ։ Հենց հիմա անջատեք ասում եմ։ Ասում եմ լրագրող եմ, լուսաբանում եմ։ Չի կարելի է բայց նկարել։ Անջատեք հենց այս պայն անջատեք։ Ջնջեք։ Անջատեք, ես ասում ելել եմ հարգելիս, դες խնդրում եմ որ անջատեք, չի կարելի sense բան անել։ Ես չեմ անողը, ես անջատեք ես լուսաբանում եմ, լրագրող եմ, դուք չեք կարող իմ աշխատանքային գործունեությունը։ Կարող եմ ստեղ, եթե ստեղ ինչ-որ բան է կատարվում, հենց հիմա անջատեք լավ։ Չեմ անջատում։ Ոչ եք անջատում։ Այսինքն դուք գնացեք ձեր հարցերը ակցիան կազմակերպողի հետ լուծեք, իմ հետ ինչ գործ ունի։ Ակցիա կազմակերպողի պես չի կարելի նկարահանել մի հատ։ Այսինքն ուզում ես հեռախոսս վերցնես, չհասկացա։ Բայց թող ձերքս ի։ Ես եմ հերմինացած, մանյան։ Արեցիք վերջացեցիք խմբեի հավաքել։ Ես ժամանակ եմ։ Չէ, այդքան ժամանակ հաստատ չէ, կամ հեսա մենք ենք հավաքելու, ավելի լավ կլի ոչ որ ներս։ Ես անում եմ արկել գոհ չի կա։ Գիտեմ։ Բայց ես անում եմ հետո հավաքել։ Արեցիք վերջացեցիք խմբեի հավաքել։ Հենց վերջացեք քաղաքացի։ Նավանություն ունեք, պարոն։ Այս ակցիան նվիրված է ամսի այսօր դեկտեմբերի 20-ն է, որը նշվում է KGB-ի օրը, Ֆելիքս Ձերժինսկու հիմնադրած հիմնարկի, որը մեր երկրում ինքը մինչև հիմա դա ակտուալ իրականություն է, ինքը հանդիսանում է ռուսական KGB-ի ուղիղ գրասենյակը, այլ ոչ թե։ Եվ հիմա եւ ակցիայի նպատակն է լյուստրացիան, ինձ ինքը անվանում է լյուստրացիա, որը տեղի պետք է ունենա անպայման այդ բարեփոխումները, առանց այդ լյուստրացիայի չի լինելու Հայաստանի անկախություն եւ ինքնիշխանություն։ Այդ լյուստրացիայի շնորհիվ տեղի ունենալու ամբողջ իրականությունը։ Երկար տարիներ ԱԱԾ-ն ինչով է զբաղված եղել։ Տվյալ օրվա իշխանության կմահաճույքները բավարարելու, կլինի օլիգարխիկ համակարգի շահերի սպասարկում, տնտեսական, ֆինանսական եւ այլն, ինչ զբաղվել են ներքին հարցերով, կեղեքումով, վաշխառությամբ եւ նմանատիպ գործողություններով։ Սա միակ երկը դառնում եմ գտնում, որը պետք է տեղի ունենա միայն լյուստրացիա։ Եվ զարմանալի է, որ այսօր մեր այսօրվա իշխանությունները սպաներին ուղարկում են Ռուսաստան վերապատրաստելու ՖՍԲ-ի ակադեմիայում։ Իսկ այդ ամեն ինչը գալիս է նրանից, որ տեղի չունենում այդ լյուստրացիան, այսինքն եւ քաղաքական, եւ ռազմական, եւ տնտեսական, եւ բոլոր ճյուղերը, որ այս հիմնարկը իր մետաստազներով տարածված է մեր պետության մեջ, ինքը կարիք ունի այդ լյուստրացիայի առաջնահերթ կարգով։ Անկախ Հայաստանի ԱԱԾ-ն ինչ կապ ունի ռուսական հատուկ ծառայությունների։ Ասեմ, երբ որ ռուսները իրենց ամբողջ արխիվները տարան խորհրդային փլուզումից հետո, այս 30 տարվից ավել ժամանակահատվածում ոչ մի քայլ չի արվել։ Իրանք կատարել են ամբողջ հետագիծը ռուսական շահերի պաշտպանությունը մեր պետության մեջ։ Այսինքն քաղաքական բոլոր բաներն իրանց հաճախորդներն են իրանց, ոչ մի բանով չեն տարբերվում։ Եվ մյուս կողմը եւ այս կողմը։
Բայց օրինակ կացն երեք մի փաստաթուղթ հրապարակեց, մի կողմ թողնելով այդ փաստաթղթի վիճահարից լինելը եւ շատ այլ հարցեր, բայց այնուհանդերձ դա չի նշանակում, որ եթե կախվածություն ունենային ռուսական հատուկ ծառայություններից այդ փաստաթուղթը չէ։ Նույն ձևի եղել է դրոյի գործը Լևոն Տեր-Պետրոսյանի դաշնակցություն հակամարտության, հանկարծ ռուսները տակից տալիս են այս կամ այն կողմին կամ իրենց հմյուս կողմին, այսպես ասած, փուռն են տալի, մյուսի հաղթանակի ակնկալիքով, այսինքն իրանք երկու կողմիներ մանիպուլացնում են։ Դա հենց մենակ դրա մեջ է կայանում, ոչ թե նրա համար, որ եթե լուսաբանում են, թող բոլորը լուսաբանեն։ Ոչ թե այն ինչ որ հաճա այսօրվա իշխանության։ Հիմա ձեր ակնկալիք այս ակցիայով լյուստրացիա, միանշանակ արմատական բարեփոխումներ։ Նայեք, ասեք, ես իմ տարի կյանքի 20 տարուց ավել ժամանակատեսում զբաղվել եմ բիզնեսով, միլիոններով փող եմ աշխատել, ինձ կեղեքել եմ։ Հարցը բարձրացել է, գնացել է դատական համակարգով եւ բավականին վերջերս նոյեմբերի 25-ին ինձ 200,000 դրամ բարական փոխհատուցում են տվել Հայաստանի հարկատուների հաշվին, բայց ոչ ոք չի պատժվել, ոչ ոք պատասխանատվություն չի կրել։ Այսօր այդ հանցագործները ստեղ աշխատում են։ Այսօր մեր պետության հաշվին մենք պահում ենք քաղցկեղ։ Այդ քաղցկեղը պետքա քիմիայի ենթարկվի, ճառագայթման, չգիտեմ, լյուստրացիայի, որը որ պետքա փոփոխի մեր երկիրը։ Բայց հիմա կարծեք ներկայիս գործող տնօրենը Ռուսաստանում չի սովորել, եթե չեմ սխալվում։ Կապ չունի, ինքը միջև չլինի արմատական փոփոխություն, ով որ մտավ, ես էլ դուք որևէ մեկը մտնի այս համակարգ, ինքը լինելու այդ համակարգի աշխատողը, գործիքը, ինքը չի լինելու անկախ ինչ որ բան, դա պետք է լինի քաղաքական որոշում, քաղաքական հենց այն օրը, որ որոշվեց քաղաքական որոշում կայացավ լյուստրացիա այս քաղցկեղի, այդ օրվանից սկսել է իրական անկախությունը Հայաստանի։ Այստեղ 3 լեզվով է գրված անգլերեն, լատիներեն եւ հայերեն։ Պատրված դիմակներ եւ Սիբիլի ամանի մեջ Ֆելիքս Ձերժինսկու, որ իրենց հոգե հապահայրիկն է համարում։ Եթե չեմ սխալվում, Ձերժինսկու արձանը միջև հիմա կա ԱԱՑ-ում ես մեր նման տեղեկություններ։ Ես ինչքան ինձ շատ են տարեբերել, ես միշտ տեսել եմ իրանց կաբինետներում նկարները։ Զարմանալու բան չկա, իրանց հայրիկն է։ Իրանք միշտ հպարտանում են, որ այս հիմնարկը դա ինքն է ստեղծել։ Ինչքան էլ բացատրում ես, որ ցանկացած պետություն պիտի ունենա իր հատուկ ծառայությունները, այնուամենայնիվ իրանք մենտալիտետով, աշխարհայացքով եւ բանով չեն ընդհանրապես կապ չունեն Հայաստան պետության երկրի հետ։ Ինչու է անհրաժեշտ նման ակցիաների իրականացումը։ Ես ի տարբերություն պարոն Կոկոլյանին զարմացած չեմ, որ լյուստրացիա չի անցկացվում։ Ես կարծում եմ, որ այսօր այն օրն է, երբ որ պետք է շնորհավորել Հայաստանի KGB-ն, որը կոչվում է ԱԱՑ, բայց իրականում ոչ թե հայ ազգի, այլ մեկ այլ կամ մի երկու այլ կամ մի երեք այլ ազգի անվտանգությանն է ծառայում։ Սա իրենց մասնագիտական տոնն է եւ Հայաստանը մեր աչքի առաջ շատ արագ վերադառնում է ոստիկանական պետության կարգավիճակի ռուսական ոճով, այնպես որ որևէ տարբերություն իրականում չկա։ ԱԱՑ-ն դա KGB-ի ենթաբաժինն է, եղել է եւ մնում է, գործում է հենց այդ տրամաբանությամբ։ Բայց կարծեք փոխել են Հայաստանի ԱԱՑ-ի օրը։ Փոխել են, բայց ներքուստ չի փոխվել ոչ մի բան, այդ մարդիկ ներքուստ չեն փոխվել։ Իմիջիալոց այսօր տարվա ամենակարճ օրն է, իսկ վաղը Ստալինի իրենց հոգևոր հոր ծննդյան օրն է, այդպես որ ես եկել եմ ավելի շատ ոչ միայն համերաշխություն հայտնելու, այլ նաև շնորհավորելու նրանց իրենց հոգևոր հայրերի KGB-ի, ՉԿ-ի, ՆԿՎԴ-ի եւ հատկապես Ստալինի ծննդյան օրվա կապակցությամբ։ Իսկ երեկվա այդ հրապարակված փաստաթուղթը ինչպես կմեկնաբանեք։ Փաստաթղթերը Եզրած arczepiskopos-ի հետ կապված։ Մենք ոչ մի պահ չենք կասկածել, որ դա այդպես է եւ հենց Ստալինի կողմից էր վերստեղծվել եկեղեցական կառույցները Ռուսաստանում, Վրաստանում, Ուկրաինայում, նաեւ Հայաստանում, մենք դա գիտենք, բայց
կառավարությունը պետք է սկսի մակրազրծումը իրենից, որովհետև այս Հայաստանի կառավարության կազմում ԱԱԾ-ում ներքին գործերի դատախազության բանակի գլխավոր շտաբի բազմաթիվ նախարարություններում կան ռուսական գործակալներ եւ իրենք գործում են հենց այդ տրամաբանությամբ եւ դիվերսիֆիկացիան, որի մասին խոսում է, չի կարող լինել դահիճների հետ։ Հիմա երբ որ Ռուսաստանը ուղիղ հայտարարում է, որ Եվրոպայի ղեկավարները խոզ են եւ որ իրականում նրանք Ուկրաինայում կռվում են Եվրոպայի դեմ, մենք շատ տարօրինակ դիրքում ենք որպես պետություն, որը շարունակում է ֆինանսական աջակցություն եւ համագործակցություն Ռուսաստանի հետ, մնում է Ռուսաստանի հումքային կցորդը եւ կեղծավոր կերպով Հավատներ շնչում էր այդ փաստաթուղթը ձեր մոտ։ Ես մասնագետը չեմ, ես ասում եմ, որ այդ փաստաթղթերը եթե հրապարակվում են, բոլորը պետք է հրապարակվեն եւ եթե նրանք հրապարակեն նաեւ իրենց գործակալ լինելու փաստաթղթերը, ես կհավատամ ոչ մի Իրենքով հրապարակիր։ Կառավարությունը, որը հիմա հրապարակում է Այսինքն դուք կարծում եք վարչապետն է գործակալ։ Ես ոչ մի բանից չեմ զարմանա, ես հիշում եմ, որ օրինակ արտաքին գործերի նախարարի նամակն էր հրապարակվել, որտեղ նա խոստովանում է, որ ԱԱԾ-ի գործակալ է, այդպես որ եթե Չէ, հիշեմ նա ասում էր ես ինստիտուտ Թանգարանում եմ աշխատել ցեղասպանության եւ 100-ամյակի հետ կապված համագործակցել եմ։ Մենք շատ փաստաթղթեր ենք տեսել Լևոն Տեր-Պետրոսյանից սկսած։ Ցավոք սրտի, ինչպես պարոն Կուտելյանը ասում է, լյուստրացիա, այսինքն լուսաբանում եւ մակրազերծում Չէ, իրանք են, իրացինանց են թողել։ վերեք թողնում։ Անպայման։ Հա, չէ, ափսոս չէ։ Այս Նիսան դրանով ասում։ Վերջ ավարտեցիք, հա։ Իսկ այս առարկաները Իրանց եմ նվեր տալի, իրանց հարկավոր։ Ես իրանց համար եմ արել։ Մեծ հաշվում էր բոլորի համար, բայց եւ իրանց համար։ Ես եմ, իմ հետ, ես եմ։ Ես արդեն վերջացնում եմ։ Ամեն ինչ հասկանալի բառ։ Հասկանալի բառ։ Գերմանի, որտեղ սա ազգային հանրապետության շենքն է, դերս գործողություններ Խաթավի ազգային հանրապետության բնական աշխատանք։ Արդեն իսկ Խաթավելա, արդեն Խաթավելայի Ես հիմա վերջացնում եմ։ Ինձ հիմա ավարտեք ձեր ակտիվական համապարակում։ Ավարտած։ Շնորհակալություն։ Ես շնորհակալություն ծառայության համար։ Քննություն հավաք։ Սա չկամա։ Վերջացա։ Դուք չեք հավաքում սա։ Չէ, իրանց են թող, իրանք մի Այսինքն հավաք։ մենք կարող ենք հավաքել։ Չէ, դուք մի Չէ, հիմա հավաքեք։ սա պետք է վերացվի։ Խնդրում եմ, սա թող իրանք Չէ, հավաքեն։ չէ, դու Իրանց համար է դա եղբայր։ ես կնում որոշենք, դա հիմա պետք է Ախր էս FSB-ի ու բանի իրանց համար է վերած։ Հասկացա, սա պետք է ստեղ չլինի։ Եկեք Եղբայր, խնդրում եմ։ մենք հիմա սա վերցնենք ենք։ Հա լավ եք անում, ես դա թողել եմ իրանց։ Սա դանենք։ Շնորհակալություն ձեզ։ Ես եմ շնորհակալ։